պատկերացնում եք ինչ տիպ ենք սա խառնել իրար։ Այս սրահում տենց կեսը գոռում է իմ սալաթը ուրա, կեսը գոռում է իմ միսը ուրա, բան, ասեց ինչ որ վիճակ է, մի հատ սարսափելի ու բաններ։ Ստրեսի մեջ մատուցողները մտնում են ընդ մտ կաբինետ ունենք, սա մտ լացում են, նորից հետ են, այս սենց վիճակն է, էլի, մենք էլ սենց դե բան որոշել ենք, յանի մենք պետք է նաև մասնակցենք սպասարկմանը, բան, սենց բան, բայց ինչ մասնակցես, բան, իմ լավագույն բանը ներգրավվածությունը նոր հյուրերի դիմավորելն էր այդ պահին, էլի, որովհետև նոր հյուրը չգիտի, որ ներսը կաշմառ է։ Ընդ կարաս, էլի շանս կա ժպտաս բան, ով որ նստած է շանս չունես, սպասարկում, դե հեռու ես մնում մաքսիմալ բան, մատուցողներ մոտեցեք, բան, ինչ ասում, բանը հարցնում, մարդը ասեք, ինչ ես նայում վրես, բան։ Սենց, էլի, ու հանգուցալուծումը, բայց հուզիչ էր շատ, բանը, այս մեր Մաշա ունենք, մատուցողներից մեկը, բանը, պուճուր սենց աղջիկ էր, բանով այդ սկուտեղով, դե երկու հարկ էր, հիշում եք, չգիտեմ, արմատը, բարձրանում է սենց սպասքով, ու ոտը սոտա տալիս, չգիտեմ, սենց, ու այդ վերջի ակորդներ էլի, այդ կաշմար, բանի, այդ մղձավանջի, ու գգմ, սենց ցվրվում ա տենց երկրորդ հարկից, առաջի հարկա սալյուտ ա, սենց, դեսի սենց լռություն, ես սենց մեջս ասում եմ, վсё, սենց առաջի ու վերջի օրն էր այս ռեստորանի, սենց ձև չկա, ու ծափահարություններ ա սկսում։ Պուկ-տի-պուկ, պուկ-տի-պուկ, եւ այս երգը մեր մասին է։